Իրավունքների տեղեկատվական կենտրոն հասարակական կազմակերպությունն է 2004 թվականից գործում է Գորիսի համայնքի սեփականություն հանդիսացող Մաշտոցի 3 հասցեում։ 2013 թվականի սեպտեմբեր ամսին Գորիսի համայնքի իշխանությունների առաջարկով այդ շենքում գրասենյակ ունեցող բոլոր վարձակալներին առաջարկվել է տարածքների վարձակալման նոր դիմում գրել։ Նոր պայմանագիրը նոտարի կողմից վավերացնելու համար համայնքի ղեկավարը մերժել է միայն իրավունքների տեղեկատվական կենտրոն հասարակական կազմակերպության դիմումը։ Այո, լինելու են և մերժումներ, և շարունակություններ։ Իսկ առաջին մերժումը արդեն դարել է քաղաքականություն, ինչ որ 15 մետր քառակուսին։ Եթե մեր քաղաքականությունը դա է, դա քաղաքականություն չէ։ Այդպես գրություն է եկել, որ առաջնահերթորեն բավարարում են համայնքային կազմակերպությունների և պետական կառույցների այսպես կարիքները, նոր հետո միայն այլ կազմակերպությունների։ Սա այն պարագայում, երբ զուգահեռ այլ կազմակերպությունների տրամադրվում են տարածքներ, ՀՍՊ-ներ, ուրիշ հասարակական կազմակերպություն և այլն։ Խտրական վերաբերմունքը պայմանավորված է նրանով, որ հասարակական կազմակերպությունը հաճախ է անդրադառնում տեղական իշխանությունների գործունեությանը։ Սա ունեցած վերջին լծակի օգտագործումն է հասարակական կազմակերպության խոսքի ազատ արտահայտման իրավունքը սահմանափակելու համար, ասում է ԻՏԿ ՀԿ-ի նախագահ Մարա Դադունցը։ Ուզում է օգտագործել իր միակ ունեցած այսպես լծակը ՀԿ-ի հանդեպ, դա պայմանագիրն է տարածքի, որպեսզի մենք այսպես ասած այլևս մեր գործունեության շրջանակներում չկարողանանք իբր թե հրապարակել այն անօրինականությունները կամ օրինականությունը, որոնք որ կատարվում է քաղաքում։ Բայց ես ուզում եմ ասել, որ դա քաղաքապետի սուբյեկտիվ որոշումն է և չկա այդպես իրավական հիմք, և մենք այդ հարցումները գրել ենք և ստացել ենք պատասխան, որտեղ որ ասում է, որ քաղաքապետը նման որոշում չի ընդունել։ Եթե քաղաքապետը որոշում չի ընդունել, ապա ինչ է այդ դրության իրավական կարգավիճը, դա հրաման է, կարգադրությունը, թե պարզապես նամակ է։ Եթե տվյալ կազմակերպությունները համարում են պետական կամ որևէ ավելի շատ օգուտ են բերում համայնքին, կա բիզնես կազմակերպություն, որ ավելի շատ օգուտ է բերում, քան թե որևէ պասիվ կազմակերպություն, դա լինի բիզնես թե հասարակական, դա մենք քննարկում ենք և համապատասխան որոշում ենք ընդունում։ Վերջերս հասարակական կազմակերպությունը սոցիալական կայքերում տարածել էր Գորիսի քաղաքապետարանի կողմից հայտարարված մրցույթները շահող ընկերության անունը, որը պատկանում է քաղաքապետին։ Ինչպես է ստացվում, որ անկախ գործունեության տեսակից մրցույթը մշտապես շահում է քաղաքապետին պատկանող ընկերությունը։ Ես նախագծային առաջարկն եմ, նախագծային առաջարկից մոտ 40% էժանով ենք առաջարկել ենք։ Հաճելի է, չէ՞, որ ամեն ինչ բացվեցինք, ամեն ինչ տեղադրված է մեր կայքում։ Սենց բաց համայք չկա։ Այն, որ որևէ կազմակերպություն չի ցանկանում մասնակցել հայտարարված մրցույթներին, Մարա Դադունցը հիմնավոր չի համարում։ Մրցույթին չեմ մասնակցում, սա էլ հիմնավորում ունի, թղթերով ամեն ինչ նորմալ է, պարզ է, բայց չեմ մասնակցում նախապես իմանալով, որ անիմաստ է մասնակցել։ Այդտեղ մի փոքրիկ տար, մի փոքրիկ, որտեղ մրցույթի այսպես հաղթող է ճանաչում ամենացածր գին առաջարկող, իսկ ցածր գին այդ ամբողջ աշխատանքի գինը նախապես գիտի քաղաքապետարանը, դրա համար նրանց համար դժվար չէ իրենց ՍՊ-ն հասկացնել այդ մրցույթը նախապես ծածկին կրելու։ Ինչ վերաբերում է հասարակական կազմակերպության հետագա գործունեությանը, Մարա Դադունցը նշում է, որ շարունակելու են պաշտպանել իրենց իրավունքները մինչև վերջ, քանի որ հարցն այստեղ միայն գրասենյակի տարածքին չէ վերաբերում։